Ես Արփի Միրզոյան եմ, 2017 թվին եմ ծնվել, քաղաք Մարտակերտ այում։ Ես հիշում եմ, որ սեպտեմբերի 1-ին գնաց համ շկոլ, ծաղիկ չի ելել, մեր բոստանանում, քաղա վար տանեմ տան դասատվիս։ Ես համը հիշում եմ, որ պապան ամեն օր քինամար մագազին վար ուրանը զինվորներին հետի պենինգ հոնե, մեզ էլ արտադրանցատամ։ Ես 19 օր եմ շկոլ գնացալ, որովհետև արդեն 19-ին կռիվը սկսալ ա, բլոկադին վախտը մունք պրելսին գինել տատյանց տանը մի քանի օրավ ու կռիվը սկսալ ա։ Մունք շատ ցանկ բալկոնը մի քանի օր տեղ կացալ, հետո գնացանք Իննեսային բալկոնը, պատվալը ու տեղա արդեն ճանապարհ ենք ինգել վայրկյանք ստեղ։ Մունք վարտուսինք եկալ թորքերն ինել հալյանեղ ու 2-3 օր ճանապարհ ենք ինգել վայրկյանք ստենք ստեղ ու մեզ շատ մարդ ա դիմավորալ։ Իմ տոնս ես թողալում նեղ, իմ շոնս եմ թողալ, իմ խաղալիքներս, իմ շորերս։ Ես ուզում էի նեղ մնայ, բայց որ կռիվը սկսեց, դե արդեն էլ կրայինք մեջ, որովհետև թորքերն իլել կրայ մեզ վնաս տային, դրա հետ մունք եկանք ստեղ։ Երազում եմ, որ քինանք Արցախ ու սաղ լավ այնեն, ու էլ կռիվ չի լինի։ Մենակ քինամ Արցախ ու ինձ տա բոլա, իմ երկրումս։